Երևանում այս տարի ավելի քան 40 կիլոմետր ոռոգման նոր ցանց կանցկացվի։ Շուրջ 24 կիլոմետրի աշխատանքներն արդեն ավարտված են։ 25 կիլոմետրը իրականացվում է կանաչապատում և շրջակա միջավայրի մեջ կազմակերպությունը, իսկ 16 կիլոմետրը կատարվում է Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչության միջոցով։ Դեպի Աջափնյակ բերվում է նոր մայր ջրագիծ, որը կլուծի Աջափնյակ վարչական շրջանի և Դավիթաթշեյն վարչական շրջանի ջրամատակարարումը մոտ 95%-ով այդ հարցին լուծում կտանք։ Գործող ջրագծերի մեծ մասը վթարված էին, ջուրը հասցեներ չէր հասնում։ Մետաղական հնամաշ ու վթարված խողովակները փոխարինվում են, տեղադրվում են նոր անձրևացնող համակարգ։ Սա գազոնային շերտ ունենալու լավագույն տարբերակն է։ Մոտ 70-80 տարվա խողովակներ են, որ այլևս չեն ծառայում նրա համար, ինչի համար որ պետքա ծառայեն, այսինքն ջուրը չի գնում։ Վտարային վիճակները շատ են, ծագ են։ Անցկացնում ենք նոր պոլիեթիլենային խողովակներով, փողոցի այդ թրիչքաձև անցումներն անցկացնելուց անպայման տեղադրում ենք նոր երկաթյա խողովակներ, որի միջով նոր անցկացնում ենք այդ պոլիեթիլենային խողովակները, որպեսզի դրանք ավելի ամուր լինեն և վստահաբար կրկնակի անգամ կերկարացնեն խողովակների, եթե կարելի ասել, կյանքը։ Այսօր նոր ոռոգման համակարգեր են անցկացվում զբոսայգիներում, փողոցների ու ճանապարհների հարակից հատվածներում։ Բակերի բարեկարգմանը զուգահեռ ոռոգման ջուրն այստեղ էլ կհասնի խողովակներով։ Ջրում էինք դույլերով, փոքր խողովակներով, ինքներս մեզ ինչպես կարողանում էինք։ Հիմա հույսով ենք, որ նման խնդիրը արդեն անցյալում կմնա և ցիվիլ ձևով կարողանանք և ջրենք և խնամենք մեր բակը։ Ոռոգման ջրագծերի անցկացմանը զուգահեռ նաև վերանորոգվում ու կառուցվում են պոմպակայաններ, որոնք կապահովեն անխափան ջրամատակարարում։ Նոր համակարգերը հնարավորություն կտան վերականգնել նախկին կանաչապատ տարածքները, նաև նոր գոտիներ հիմնել։ Քաղաքի կանաչ զանգվածն այս տարի կավելանա շուրջ 20 հեկտարով, ինչը կարևոր է նաև քաղաքի բնապահպանական խնդիրների լուծման համար։ Գոյություն ունի ստեղ ոռոգման համակարգ, բայց եղել է շլանգի միջոցով, ձեռքով են ջրել, իսկ հիմա արդեն փոփոխվում է, դառնում է անձրևացող տարածքներ։ Ոռոգման համակարգը ամենաառաջնային պայմանն է կանաչապատման մեջ։ Մենք հենց հիմա էլ կարող ենք հազարավոր ծառեր շատ արագ տնկել Երևան քաղաքում, բայց մենք դա չենք անում, որովհետև մեր մոտ ոչ մի թուփ, ոչ մի շիվ, ոչ մի ծառ այլևս հողում չի տեղադրվում, եթե նախապես լուծված չէ այնտեղ ոռոգման համակարգի հարցը։ Հաջորդ տարի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն համայնքային կազմակերպությունը մտադիր է ոռոգման համակարգերն ընդլայնել ավելի մեծ ծավալով։